stanna nie hala petsen tsanaparayin ոստիկանության Ավակ լեյտենանտ Հարությունյան Բարի ճանապար Վերջ Այո Ուզ դրա մարեր կանգնեցրեն Այո Այդքանը չէ իր կարող ձերեն խշխշ բարձրախոսով էլ ասեիր Ես իմ չվայմեցի Որքան ես տեղյակ եմ վերջին շրջանում հենց այնպես ոչ ոքի չէ կանգնեցնում ճիշտ է Ճիշտ եք նկատել Բայց ինչու ես հենց ինձ հենց այնպես կանգնեցնում Դե որ անկեղծ ասեմ չէի ուզում ես կանգնացնեի պարոն մայոր ասես գնա կանգնասու ես էլ ստիպված եկա կանգնացրեցի Պարոն մայորն ո՞վ է Այն որ հենց նոր մեքենայից դուրս եկավ Մեքենայից դուրս չեկավ Բա Հա համակարգից դուրս եկավ Պատճառը Թոշակի գնաց Մի ուպե ձեր համակարգում թոշակի սենց են գնում Այո Քանի տարեկան ու 36 Ու 36 տարեկանը թոշակի տարեկան Դե ոնց որ ինքը հենց նոր ծերացավ սպիտակեց մազերը կնճռոտվեց Լավ բայրա ազդական գործն է ինձ հետաքրքիր է քուշ փոթության պատճառը Դե որ անկեղծ ասենք ես չէի պատկերացնում որ ձեզ կկանգնացնեմ հենց այսօր ու այս ժամին հենց ստեղ կհանդիպենք իրար հետ Սուտ կլնի ասել Դե ես վաղուցվանից սպասում էի մերես հանդիպմանը եւ առավոտից փափագում էի քեզ տեսնել Բայց եթե կանգնեցրել ես պետք է ենթադրել որ կա դրդապատճառ որովհետեւ եթե չկա դրդապատճառ առաջ են գալիս շատ ու շատ հարցեր որոնք պահանջում են հրատապ պատասխաններ Դատելով քո սևերուն հայացքից պետք է ենթադրել որ չկա պատասխան Եթե չկա պատասխան, ուրեմն չկա նաև դրդապատճառ։ Եթե չկա դրդապատճառ, ինչու ես ինձ կանգնեցրել։ Ասա որ անկեղծ ասենք, ես չէի պատկերացնում, որ այս մեքենան դուք եք քշում։ Այս մեքենայի մեջ բացի ինձնից ուրիշ մարդ կա։ Ոչ։ Եթե չկա բացի ինձնից ուրիշ մարդ, ի՞նչ որ ես դուք քշեի մեքենան, հո իրադիրան չեր գնալու։ Ինչի՞ ես ինձ կանգնեցրել։ Ես ևս մի բան չէի պատկերացնում, որ դուք այս մեքենան քշելուց կլինեք առանց ուղեկցությամբ։ Այ ես չեմ հասկանում, ինչի ինչ որ մեկը պտի ինձ ուղեկցի։ Տանը ստեղը չգիտեմ թե աշխատանքի ստեղը, թե քաղաքին լավ տեղյակ չէ։ Դու ավելի լավ է թեման մի փոխիր։ Ասա ինչու համար ես ինձ կանգնեցրել։ Դուք արագությունը գերազանց։ Գերազանց էլ եմ արագությունը։ Չէ, ուզում եմ ասեմ գերազանց արագություն էր։ Ինչ նշանակում գերազանց։ Դե որ այդպես է, սա վերցրու։ Գն հատականը դիր ես գնա։ Բայց չէ, ինչ եք ասում ախեր։ Տղա ջան։ Չէ, չէ։ Դու ավելի լավ է ինձ ասա, տղամարդավարի։ Որն է քո կանգնեցնելու պատճառը։ Ուղղակի այս ճանապարհին 60 կիլոմետր ժամ արագությունն է թույլատրվում մեքենան քշեն, դու քշել եք 63 կիլոմետր ժամ արագություն։ Ես 63։ Այո։ Չեմ առարկում, գիտես, որևէտեւ Շիտոք պրիբորը կարող էլեկտրական խնդիրներ ունեցած լինի։ Ես դա անպայման կվերանայեմ։ Դու ավելի լավ է ասա, օրենքով սահմանված կարգով ակտավորեք, ինչ են կանում։ Վերցնում են։ Չէ, որ անկեղծ ասեմ, լինում են դեպքեր, որ զգուշացնում ենք, նկատի ունեմ տեղեկացնում ենք։ Տեղյակ բացի, ոյեմ շնորհակալ եմ։ Հիմա սա վերցրու։ Չէ, ինչ եք ասում։ Ակտավոր օրենքով սահմանված կարգով ակտավորեք։ Չէ, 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 ինչ եք ասում, չէ։ Վերցրեք դու։ Պետք չի, չէ։ Լավ։ Փակիր այդ թեման։ Լավ, խնդրում եմ։ Պարոն Ավակ լեյտենանտ Վերցնում ենք եւ գնում ենք ակտավորում ենք։ Բայց քաղուր։ Էս ոչինչ, էս մեքենան իմը չի, գիտես։ Սա իմ անունով չի, բայց ոչինչ, չէ։ Քանի ցոզ մոտորը սրանց։ Դե ուժեղացված մոտորներն է, հզորացված է 1 ու 8 նոսը։ Էս ու մոտոր։ Սրան վրա 1-ա, գիտես։ 1-ը։ Դա փոստամ էլի։ Սրան բենզին շատ են վառում։ Ընդամենը 10-11 լիտր 100 կիլոմետրին։ Ընդամենը 10-11 լիտր։ Այո։ Այդ մամուլում ինչի են 100 անգլեր սփռել։ Իփոր սրանք մի քանի 100 միլիոնի բենզին են վառում։ Ճիշտ ասած տեղյակ չեմ, չի հետևում։ Լավ, բայց խնդրում եմ էլի ինձ բարի ճանապարհ մարդ։ Դու արդեն եղածնում ես ինձ վերջում։ Բայց խնդրում եմ։